Այսօր տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության կառավարության հերթական նիստը, որը վարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Բացելով նիստը, վարչապետն անդրադարձել է այս օրերին փոքր և միջին ձեռնարկատերերին հուզող հարցերին։ Պարզաբանմամբ հանդես է եկել Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարի տեղակալը։ Ամփոփելով թեման, Հովիկ Աբրահամյանը անհիմն է համարել փոքր և միջին ձեռնարկատերերի անհանգստությունը, քանի որ կառավարությունը մտադրություն չի ունեցել ճնշելու փոքր և միջին բիզնեսը, այլ հակառակը այս փաթեթով խնդիր է դրել կայացնել և զարգացնել այն։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հավանություն է տվել Հայաստանի Հանրապետության 2015 թվականի պետական բյուջեի նախագծին, որի համաձայն համախմբված բյուջեն կկազմի եկամուտների գծով 1,201,300,000 դրամ, ծախսերի գծով 1,337,900,000 դրամ, պակասուրթը 116.6 տասնորդական միլիարդ դրամ։ Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարին հանձնարարվել է անհրաժեշտության դեպքում նախագծում կատարել շտկումներ և ներկայացնել Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմ, որտեղից նախագծի լրամշակված տարբերակը սահմանված կարգով կներկայացվի Հայաստանի Հանրապետության ազգային ժողով։ Ի դեպ, Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ Սուրիկ Խաչատրյանը նշանակվել է Սյունիքի մարզպետ, վարչապետ Հովիկ Աբրահամյանը շնորհավորել է նրան և մաղթել արդյունավետ աշխատանք։ Դանդի Precious Metals կապան ընկերության գլխավոր տնօրեն Հրաչ Ջաբրայանը հերթական անգամ կապանի օրեր հայտարարվել և սովորության համաձայն օրվա առաջին մասն անցկացրեց քաղաքի նախակրթարաններում։ Կապանի համար 13 մանկապարտեզում Հրաչ Ջաբրայանին միացավ նաև կապանի քաղաքապետ Աշոտ Հայրապետյանը։ Դանդի կապանի հովանավորությամբ նախակրթարանը նոր մահճակալներ ու աթոռներ էր ձեռք բերել։ Շատ ծնողներ աշխատանք չունեն, տան նստած երեխան է խնամում, բայց դա միայն երեխային զբաղեցնելու խնդիրի չի, դա դաստիարակության խնդիր կա, երեխային դա անպատված դա գնում դպրոց և այն և այն, մենք այլ միջավայրում չէ մեծանում, մենա, կղզիացած, կաշկանդված, հետո միանգամից գնված դպրոց, երեխեքի միջավայրում ինքը իրեն բնական չի զբաղեցնում։ Այս մանկապարտեզը նոր խմբասենյակի կարիք ունի, ասում է տնօրենը։ Նրանք այցելեցին շենքի այն հատվածը, որն այսօր չի շահագործվում և կարիք ունի վերանորոգման, իսկ խմբասենյակն իր մեջ ներառում է նաև սանհանգույց ու ննջասենյակ։ Եթե տարածք վերանորոգվի, կարելի նոսրացնել, որովհետև մենք էլ չափորոշիչներ ունենք, որ չենք կարող թույլ տալ, որ մի խմբասենյակում 36 երեխա լինի։ Մոտ մի 100 քառակուսի ոչ պակաս, պետք է ինքը ամբողջությամբ նորոգվի։ Սանհանգույցեր ունենա, առանձին լվացարներ ունենա, բանի ապսին։ Իսկ պատը եթե քանդեն ինչ հնարավորություն կստեղծի, որտեղ Մողավազանը ունի այդպես իր տարածք, այն որ ոչակալները տեղադրվեն։ Այս այս պայմանավորում ենք, եթե մենք կարողացանք ունե նախագծանախաշվային հաստատքներ պատրաստել, որպեսզի հասկանանք, թե այս ամեն իրենց ինչ կներկայացնի, նոր քննարկենք այդ հարցը, որովհետև սենց դառնում անզեն աչքով։ Եթե հաստատուկ ունենանք ձեր գիտակ պատկերացնենք իր ծավալները, ընդունները դրվում, նոր փորձենք ինչ որ համաֆինանսավորման անել, համայնքն էլ կմասնակցի, ես դոնոր կազմակերպություն ևս այն, հա, կգտնեմ, կմասնակցես մեզ իրական կազմակերպությանը։ Հա, այս մեծ աշխատանք ուզեմ, որովհետև եթե այստեղ պետք է սարքվի, այդ ամբողջ տարածքը մինչև այստեղ կապված պետք է վերանորոգվի, այսինքն ուղղակի կապիտալ վերանորոգում ուզեմ այստեղ, դրա համար ճիշտ է միջանցքով և միջանցքով պետք է գրվի։ Հաջորդ այց է հասցեն կապանի համար 12 նախակրթարաններ, որը նույնպես համալրվել է աթոռ մահճակալներով։ Մեր շատ սիրելի Բելա Բարգավ, Հրաչ Ջաբրայան, դուք մեր մանկությունը դաստում եք անհոգ և երջանիկ։ Ով ապրում է հայ օջախում պիտի խոսի հայերեն, ամեն թռչունայացողում պիտի եկի հայերեն։ Մեր երկիրային պատմություն ունի, մեր արմատները խորն են ավելի, դարերից եկած ազգ երկնագույն, ունենք անսասան տրոշ եռագույն։ Մի երկիր կա Սուրբ Հինավուրց, այդ երկիրը մեր սրտերում Հայաստան ենք մենք անվանում։
Հրաչ Ջաբրանին սպասում էին նաև Գեղանուշ գյուղում։ Նրա հովանավորությամբ նորոգվել է համայնքային կենտրոնը, որի բացումը կատարեցին այսօր։ Ես ես սպասում եմ։ Եղավ մոտավորապես ահավասիկ 3.5 տարի, ես ապրում եմ Գապան քաղաքում և բնականաբար հաճախակի այցելություններ ունիմ շրջակա գյուղերը, համայնքները։ Եվ ես ձեր մտահոգությունները միշտ լսել եմ։ Վերջին 3.5 տարվա ընթացքում ես միշտ լսել եմ այս գյուղի, այս համայնքի համայնքապետների մտահոգությունները, կապված գյուղի իրավիճակի հետ, երեխաների առողջապահության հետ, ոչ ամբարի աստեցության վրա եւ այլն։ Ես գուզեմ այս համայնքի ժողովուրդը նախ եւ առաջ իմանա, որ Գապանի դանդի գլխավոր տնօրենը գույր չէ եւ ոչ ալ խուլ է։ Այդ բոլոր մտահոգությունները, որ մեր համայն ժողովուրդը տեսնում է եւ լսում է, ես արդեն ավելի առաջ կաճածանոթ եմ այդ մտահոգություններում։ Որովհետեւ դու չես կարա հանքարդյունաբերության հիմնարկի գլխավոր տնօրեն լինել եւ կաճածանոթ չլինել հանքարդյունաբերության ստեղծած շրջակա միջավայրի վնաս հասնելության մասին։ Եթե մենք անդրադառնանք աշխարհի 4 կողմ, ովև մեկ հանկադեր կամ հանկի գլխավոր տնօրեն, չի կարա ասի, որ հանքարդյունաբերությունը իր բացասական աստեցությունը չի թողնում շրջակա միջավայրի վրա։ Այս մեկը բնականաբար կա, գոյություն ունի, հազարավոր տարիներ է այդ գոյություն ունեցած եւ կշարունակի ունենալ։ Բայց կարևորը այդ է, որ մենք ինչպես կմոդենանք այդ հարցերը։ Արդյոք ինչ մտածելակերպով կմոդենանք եւ ինչպես կփորձենք լուծում տալ այդ հարցերին։ Ես ուզեմ դուք բոլորդ քաչ իմանաք, որ ես առաջին հայ դնորենն եմ այս հիմնարկի, եւ ես նախքան հիմնարկի դնորեն լինելը, ես նախքան կանադացի լինելս, ես հայ ծնողի եմ ծնվել, հայրս մայրս հայ են։ Մեծ հայրս, պապիկս, տատիկս դերձորեն ողջ մնացած ցեղասպանությանն վերաբրող հայորդիներ են։ Բնականաբար ինձ համար հայ ժողովրդի հոգսերը, մտահոգությունները շատ ավելի կարևորություն ունի, քան թե բիզնեսը։ Հավասարակշռելով իմ բիզնեսի պարտականություններս եւ իմ հայացքի ժողովրդին ծառայելու պարտականություններս, ես ձեր բոլորին խոստանում եմ, հավաստիացնում եմ, որ երբեք մի կարծեք, որ այս հիմնարկը եւ կամ հիմնարկի դոնորայնությունը կմորանացես եւ կամ գանդեսես ձեր մտահոգությունները։ Կարող է եւ կյանքը այդպես վերը, որ մենք չկարողանանք ամեն հարցի լուծում տանք, որովհետեւ մեր խնդիրները շատ են։ Մենք գիտենք այս երկրի մեջ մեր ժողովրդի հոգսերը շատ են, դարդերը շատ են։ Ես գիսում եմ ձեզ հետ այդ բոլորը։ Բայց միաժամանակ գուզեմ հավաստիացնել, վստահեցնել ձեզի, որ տանդի ամբողջ տնօրենությունը իմ գլխավորությամբ միշտ պիտի քաջադեղակ լինի ձեր մտահոգություններուն, միշտ պիտի լսենք ձեր հոգսերը, ոչ միայն այս համայնքի, բոլոր համայնքներու, բոլոր շրջակա համայնքներու, մեր քաղաքին, մեր մարզին։ Ես վստահեցնում եմ ձեզ, որ մենք կշարունակենք ձեր կողքին լինել։ Թող Աստված մեր բոլորին ուժ կարողություն տա, քաջ առողջություն տա, մեր ընտանիքներուն առողջություն տա, մեր երեխաները պահե։ Մենք ալ կարենանք իրար հետ համակորձակցելով, ձեր համայնքի ղեկավարի գլխավորությամբ, իմ գլխավորությամբ համակորձակցենք միասին եւ բարգավաճենք այս գյուղը։ Այստեղ սահմանամերձ շրջան եղած է եւ Աստված մի առասրե, վաղը եթե դժնամին իր գլուխը բարձրացնե եւ կարողա նորից մենք դառնանք սահմանամերձ շրջան։ Դրա համար մենք պետք է ուժեղացնենք մեր այս համայնքները, այս փոքրիկ համայնքները, որտեղ մեր բաբիկները իրենց ավանդական կյանքը պահած են արդեն։ Հանդիսավոր արարողությանը ներկայ էին համագյուղացիներ, դպրոցի մանկավարժներ ու հյուրեր, շնորհավորանքի ու երախտիքի խոսքերի պակաս էլ չզգացվեց։ Շատ շնորհակալ եմ ձեզանից այդ հասակում, ձեր ապագան, ձեր արջայում է, միաժամանակ է շնորհակալություն եմ այդ ձեր ծնողների, որ այդ հասակում, որ որդիա դաստերակը է։ Մենք ոգևորում ենք և ուրախանում ենք, որ մեր հետևանքը այցի հայ մարդ։ Եվ դուք կարողանում եք ոչ միայն շոյեր մանուկներին, այլ նաև մեծահասակներին, անկախ նրանից, թե որտեղ եք դուք գործանում, ձեզ բարի երթեր ցանցան, թող մի ժպիտ պարգևեք մեզ ձեր բարեգործություններով, ձեր վերաբերմունքով, ձեր նվիրվածությամբ սյունած աշխարհին։ Առիթից օգտվելով ես մանկավարժական ու անձնակազմի կողմից երախտիքի խոսք եմ հղում ձեզ, որովհետև մեր դիմումներում երբեք մենք անպատասխան չենք մնացել։ Արձագանքել եք մեզ ու կարողացել եք կանգնել նաև մեր հաստատության կողքին։ Ամենի բարը իշխան մեծ աշխարհ։
Եղանուշի գյուղապետ Իվան Կոստանդյանն էլ շնորհակալագիր էր պատրաստել Հրաչ Ջաբրյանի համար։ Նորից անդրադառնալու շնորհակալությանը մտածում եմ, որ չենք կարող այնպիսի մի բան նվիրել ձեզ, որ արժեք ունենա քան ամբողջ համայնքի կողմից այս շնորհակալագիրը ձեր բարեգործությունների համար։ Այո, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալություն, ժողովուրդ ջան։ Ապտեք, հազար ապտեք։ Ակումբը այսօր վերանորոգված, տանիքը փոխված և այս պահին նաև դպրոցում է աշխատանքներ կատարվում, որպեսզի ճաշարանը վերանորոգենք։ Նաև ջրատարի վրա է աշխատանքներ կատարվել էլի պարոն Ջաբրայանի աջակցությամբ։ Շնորհակալ ենք ամբողջ գյուղով, ամբողջ համայնքով, շնորհակալ ենք, որ նման մարդ կա և աջակցում է։ Հրաչ Ջաբրայանին գոհացրեց կատարված աշխատանքը և նա վստահեցրեց, որ միշտ կարիքավորի կողքին կլինի։ Եթե հոգվով սրդով մոտենաք, ինչ որ ծրագրի, արդյունքը միշտ լավ պետք լինի։ Եթե մարդ նվիրված է աշխատում, անկախ դրանից, որ աշխատանքի ինչ է, արդյունքը լավ կլինի։ Եվ այս պահին ես սկացված եմ, շատ ուրախ եմ, որ այսօր եղած դեղերս արդյունքները հրաբուրիչ են և գոհացուցիչ են։ Առաջիկայում ևս երեխաները բարելարի ուշադրության կենտրոնում կլինեն։ Ծրագիրներ շատ կան։ Գիտեք, այս տարի բավական գործարեցինք նորեն, ինչպես անցյալ տարի, բայց աշխատանք շատ կա անելու։ Կենտրոնացումս այս պահին մնացած է տագավին երեխաներու վրա, մանկապարտեզներու վրա։ Ես իսկապես մտահոգ եմ, որ մեր քաղաքում կա մոտավորապես 1000-1500, նույնիսկ ինչ որ լսեցի այսօր 2000 երեխա, որ չեն կարողանում մանկապարտեզ գնան։ Այդ մեկ ինձ համար շատ-շատ մտահոգեցուցիչ է, ինչպես գիտեք, ես էլ մանկապարտեզի տարիքի երեխաներ ունեմ։ Պետք է այդ հարցերը լուծենք, մենք պետք է համագործակցենք քաղաքապետի հետ, մարզպետների հետ, մարզպետարանի հետ, բոլոր այն մարդկանց հետ, որոնք ցանկություն ունեն լուծում տալու այս հարցին, եւ վստահ եմ, որ լուծումներ կնանք։ Օրվա երկրորդ կեսին Հրաչ Ջաբրայանը և Կապանի քաղաքապետը մասնակցեցին ընկերության աշխատակիցների երեխաների նկարած նկարների ցուցահանդեսին։ Թեման ընկերության 6 հիմնարար արժեքներն էին։ Մարտ ամսին ընկերությունը հայտարարել էր մրցույթ աշխատակիցների երեխաների շրջանառներում, որպեսզի նրանք պատկերեն մեր ընկերության Dandy Precious Metals ընկերության հիմնարար 6 արժեքները։ Ու մրցույթին մասնակցեցին թվով 16 երեխա, որոնք ներկայացեցին 21 նկար։ 21 նկարներից մենք ընտրեցինք լավագույն 6, այսինքն այդ 6 հիմնարար արժեքները, որը հետագայում դարձավ մի գեղեցիկ պաստառ։ Այդ պաստառը մենք օգտագործեցինք մեր ընկերության տարվա լավագույն աշխատակից մրցանակաբաշխության բեմը որպես դեկորացիա զարդարելու համար։ Այդ երեխաները, որոնք լավագույնը հանդիսացան, ստացան նվերներ ընկերության տնօրենության կողմից։ Սակայն իհարկե չէր լինի ճիշտ եւ գեղեցիկ, քանի որ բոլոր նկարները երեխաների յուրովիր էին պատկերված եւ շատ գեղեցիկ էին։ Այդ իսկապակցությամբ որոշեցինք այսօր նախաձեռնել այս ցուցահանդեսը, ոգևորել մեր երեխաներին եւ նման, ասենք, հուշ նվերներ, որոնք իրանք հետագայում կարող են գործածել, քանի որ բոլորն են նկարում են։ Եվ բացի այդ մի հետաքրքիր բան որոշեցինք անել, որոշեցինք իրենց նկարները հավաքագրել այսպիսի մի գրքույկում, որը հետագայում տարիների վեր իրենց կհիշեցնի ու կլինի հուշ։ Մասնակից բոլոր երեխաները ընկերության տնօրենի կողմից նվերներ եւ իրենց աշխատանքներից կազմված գրքույկ ստացան։ Մենք որպես ղեկավարություն, ընդհանուր ղեկավարություն Դանդի, եւ որ կհավաքվենք եւ կարծարծենք մեր աշխատելաոճը, մեր մոտեցումը և մեր ժողովրդին հանդեպ, և մեր համայնքներուն հանդեպ, և մեր միջավայրին հանդեպ, միշտ հիմնավորենք, որ մեր կենտրոնացումը լա խոյացած մեր հիմնական արժեքներով։ Ես բարձր կուզեմ կնահատել բոլոր մասնակիցներուն, որ մասնակցեցան և իրենց ցիրքով այս բոլորը մեզ ներկայացուցին։ Ես կուզեմ ծնողներուն քաչալերել, որ իրենց երեխաներուն միշտ իրենք քաչալերեն և նեցուկ կանգնին։ Իրենց հոգեկան արժևորումները մշակույթի մեջ զարգացնելու համար շատ կարևոր է, որ երեխայի միշտ դրսևորել, տպավորել և ճիշտ ուղեցույց տալ։ Եվ կաչալերեմ բոլոր ծնողներուն մեր համայնքին մեջ, որպեսզի նույն մոտեցումը ցուցաբերեմ։ Բնականաբար մենք մեր կարողության սահմաններում մեջ բիզնեսի միջավայրը ղեկավարելը դուրս փորձում ենք անել այն ինչ, որ կկարողանանք
մեր համայնքի համար, մեր ժողովրդի համար, մեր քաղաքի համար, մեր աշխատագիտների համար։ Եվ եթե նայենք այս 3.5 տարվա ընթացքին, մենք մեծ հաջողություններ ունեցած ենք։ Բայց եւ այնպես աշխատանքը դակավին շատ է, եւ ես բոլորը պետք է խնդրեմ, որ միշտ աջակցեք մեր համայնքի բարելավման աշխատանքներուն։ Բնականաբար դանդին ինչքան զարգանա, ուշեղանա եւ լավ աշխատի, համայնքը այնքան պետք է կարողանա բդուղներ, միրգեր քաղել դանդից։ Միաժամանակ այնքան մենք զորանանք, համայնքը պիտի զորանա, ինչքան համայնքը զորանա, մենք բոլորս պիտի ուշեղանանք։ Ես կքաչալերեմ ձեր բոլորին միշտ մշակույթի մեջ ներդրում ունենալ լա հայկական բարի, լա հայկական ոյը մեկ ձեր այն աշխատանքներու, լա հայկական նկարչական մոտեցման։ Այսօր ես տպավորված եմ, որ մեր երեխաները, եթե տեսնակ իրենց կզակության մեջ ներառած են մեր երակույն թրոշը, այսինքն մենք պետք է միշտ քաչալերենք հայեցի մոտեցումը մեր մշակույթի զարգացմանը։ Կապանի քաղաքապետին նույնպես դուր եկավ նախաձեռնությունը եւ նա շնորհավորեց մասնակից բոլոր երեխաների, հյուրերի համար միջոցառումն աննախադեպ էր։ Շատ կարևոր է, որ այս նախաձեռնությունը ողջունել եք եւ ձեր երեխաները մասնակցում են, ինչու որովհետեւ կարծում եմ այն արժեքները, որ փորձում են մեր երեխաները արտահայտել իրենց նկարչության միջոցով, իրենց նկարներում, ոչ միայն ընկերության արժեքներն են, այլ ասել համամարտկային արժեքներ են, որովհետև համաձայնվեք հարգանքի աշխատանքի նկատմամբ, արժանապատվություն եւ այլն եւ այլն, այդ ամենը համամարտկային արժեքներ են, ինչի համար ես ուրախ եմ եւ այս նախաձեռնությունը ողջունում եմ, կարծում եմ սա կարելի է համարել ևս մեկ քայլ քաղաքացական հասարակություն ձևավորելու ուղղությամբ, որովհետև մեր երեխաները մեր այսօրվա եւ վաղվա քաղաքացիներ են, մեր ներկաներում ապագան։ Շնորհավորում եմ բոլորիդ, ուրախ եմ, շնորհակալություն եմ հայտնում նույնպես իմ անունից։ Տարիներ շարունակ կապանիչներից ես տեսակման, տանջական շնորհակալություն, խորին արգանքներս դեպրեմենտի համար։ Ինքը երևույթ շատ գեղեցիկ է, սա երևի հարդարողմից չէ, անկեղծ եմ ասում, եթե ինչ-որ ձեռնարկություն վերցրել աշխատողներ երեխեքին ու փորձի երեխեք ինչ տեսակի մտածում։ Ինձ համար որպես նկարիչ հրաշալի է երեխա մտածել մանկապարտեզի, իրա ցավերի մասին մտածել երեխուն։ Այստեղ միջամտություններ կա, այդքան պետք չունի միջամտություն, թե երեխա ինքան անկեղծն է, կան լավ։ Բայց այստեղ երեխու ցավը, այ չունի, այ մարդը չունի։ Դե պրոբլեմ կա։ Այդ ցավը երեխու ցավը, անկեղծ է, ինքը այդ ցավը տարապում։ Երեխուն չպետք Բերես ասես երեք բուխջիկա պիտի ծակի պատը։ Այդ երեխուն դեղ բաներ ունի, կա խնդիրներ ունի։ Շատ սիրուն է, շատ լավ է։ Դանդի Precious Metals կապանակերության բարեգործական ծրագրերը շարունակվելու են։